Միակը Հայաստանում Երևանի ավտոսրահից գնված եւ երաշխիքի մեջ գտնվող իսկական հրեշ եւ երազանքների մեքենա են բերել վաճառքի՝ գործարանային BMW M5 Competition F90 2023 թվականի արտադրության, մաքուր ռեսթայլինգ, շարժիչը 4.4 լիտր 625 ձիաուժ, մեքենան լիաքարշն է, հնարավորությամբ ամբողջությամբ վերածելու հետև քաշողի, գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, անվեծր R20NM լրիվ նոր ձմեռային անվադողերով, հետը կտրվեն գործարանային Michelin ամառային անվադողերը, մեքենան գնվել է Երևանի ավտոսրահից եւ սպասարկվել միայն սրահում, ընդհանրապես վթարված չի եղել, ոչ մի փչված դետալ վրան չկա, գտնվում է երաշխիքային սպասարկման մեջ, հագեցված տարբերակն է, բոլոր դռները վակուումային են, լուսարձակները BMW լազեր, ունի նաեւ գերզոր ձայն, սա իր ընդհանուր տեսքն է, հիմա լսենք ձայնը եւ անցնենք սալոն։ Սալոնը նույնպես գտնվում է իդեալական ու անթերի վիճակում, նստատեղերը սպորտային կովշեր են, հզոր բակովի պադյաշկայով, էլեկտրակառավարվող բազում ֆունկցիաներով, նաև հիշողության ռեժիմներով, հայելիներով ապակիները նույնպես, ունի նաև DSM համակարգ, աուդիո համակարգը գործարանային Bowers Wilkins է, ունի նաև շատ գեղեցիկ M ղեկ, մուլտի, լիպիստոկներ, իսկ կորուստները փոխելու համար գեղեցիկ էլեկտրոնային պրիբոր, վազքը ընդամենը 42,000 կիլոմետր է, նաև ունի M1 և M2 ռեժիմներ, որոնք միացնելուց հետո մեքենան ուղղակի վերածվում է հրեշի, ունի նաև շատ մեծ մոնիտոր, ետևի տեսադաշտ տեսախցիկ, 360 աստիճան տեսախցիկ, նաև 3D էֆեկտով, որտեղ մեքենայի շրջակա միջավայրը երևում են ամբողջությամբ, նաև ունի ետնընթացի և պարկինգ ասիստենտներ, մոնիտորը սենսորային կառավարմամբ է, ունի նաև Apple CarPlay և Android Auto համակարգեր, գեղեցիկ պասվետկա բազում գունային երանգներով, նաև կլիմատ կոնտրոլ, մեքենայի նստատեղերը տաքացվող են, ժոյստիկով գեղեցիկ M փոխանցմատուփ, վարելու M ռեժիմ, կառավարվող հրաչներ, դիմացի ետևի պարտոնիկ համակարգ, էլեկտրական ռուշնիկ, ավտոհոլդ, ունի նաև մեծ լուկ, վերխը ալկանտարա է, սա սալոնի ընդհանուր տեսքը։ Եթե ցանկանում եք ձեռք բերել տվյալ մեքենան, բոլոր հարցերի համար կարող եք զանգահարել ներքևում նշված համարով կամ գրել իմ Instagram-յան էջին։